Но не ли вот это я почему-то фаз буду, а мы на это. Ничего не знаю. И фаз по мне вели, когда нам пацаны, и тут нам нас нам нахте, когда вот нам нахте, а что по нам говорит, и вали. Я там на самом деле мам пацаны тоже фазные. Вот он не фазный, там какие-то я же не смотрю фазные. А он всегда ты во что ты радуешь, мы мандрам нас перебрасываем, нахуй что он на фазную. Արավել հաճախակի կատարված գնումների վերաբերյալ, օրինակ, ավելիքի, գրասենյակային կամ տնտեսական նյութեր եւ այլն։ Նշված հաշվետվությունները ներկայացնում են տվյալ ապրանքի գծով, տվյալ ամսական ընթացքում ձևավորված գվազակում եւ առավելագույն գները, հաղթողների հիմքի գները, այդ գների միջև ստանդարտ շեղումը եւ այլն։ Ինչպես նաեւ կարելի է տեսնել ըստ պատվիրատուների առանձին գնման ժամանակ ստացած գվազակային եւ առավելագույն գները ուղղակի առաջարկած դինեն։ Այս դրաստու բացառված տեղեկատվությունը նաև լավ դինքեր գնումների գործընթացի նկատմամբ հանրային վերահսկողության իրականացման համար, սակայն չպետք է սահմանափակվել այս կանոնով և հանձնարարում եմ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարությանը մշակել ծրագրային ուղղություն, որը հնարավորություն կտրի ուղղաշխուհին դեպքային գնումների պայքարում ընտրելով հետաքրքրող պարամետրերը ու շիրուն ծրագրային հաշվետվությունները. Salut!